Գիտեմ Վարդևանյան, ըստեղ արդեն ես Հա, Վարդենյան, կներեք։ Ստեղ արդեն ես այն անգամ խնդրեցի չմտնել պատմական դիսկուրսի մեջ, բայց հիմա պետք է մտնեմ։ Դուք երևի նոր եք մտել դաշնակցություն, ձեր կուսակցության պատմությունը դեռ լավ չեք ուսումնասիրել։ Էվերին, Թալյաթին ու Ջեմալին նույն դաշնակցությունն է օգնել, որ գան իշխանության։ Երի թուրքերին նույն դաշնակցությունն է օգնել, աջակցել ամեն ինչով։ Ես դուք ժամով կպատմեք, ես էլ օրով կպատմեմ, պարոն Մանուկյան, դա չի հարցը։ Բայց դուք եկել եք ստեղ ու՞մ ինչու եք մեղադրում։ Ձեր պետության ղեկավարին համեմատում եք մեկ այլ խումբ միջազգային հանցագործների հետ, այդ իրեքի հետ։ Դա այսինքն դա լոգիկան ո՞ն է, դուք ի՞նչ եք ուզում դրանով ասած լինեք։ Այսինքն եթե հիմա Ալիևը հարձակվել է Հայաստանի վրա, ասում եք, դուք եք մեղավոր, ճիշտ քաղաքականություն չեք վարել, ճիշտ դիվանագիտություն, իսկ դուք ճիշտ դիվանագիտություն եք վարել։ Դուք 1890-ից սկսած ճիշտ դիվանագիտություն եք վարել, 1908-ին ճիշտ դիվանագիտություն եք վարել, Բալկանյան պատերազմի ժամանակ ճիշտ դիվանագիտություն եք վարել։ Այս բոլորը հարցեր են, որոնց դուք տիկին կյուղան, ասում եք, պետք է պատասխան տաք դուք գրել, դուք պատասխան տալու եք դրա համար։ Ստեղ սերունդների անուն եք տալի, ընտանիքների անուն եք, դուք այդ քաղաքական ընտանիքի պատասխանատվությունը կրելու եք։ Ինչ այո, 60,000 քառակուսի կիլոմետր Հայաստան ստանալ, ու 30, ինչ է լավելի, դե լավելիով չի, ու 30,000-ը թողնել տակը, այն էլ 30,000, 30 չէ, դե, այն որ ասեցի այն անգամ, 20 էլ ուղղակի, քանի որ ընդեղ պահ կար, Շիրակի դաշտը պետք էր բոլշևիկներին, դա հետ բերեցին, Շիրակի դաշտն էլ չկար ձեր իշխանության հեռանալու պահին։ Ես կարող եմ այս ձեռքով այ գծել քարտեզը, թե ոնց են եղել։ Ես ի տարբերություն ասեցի շատ ձեր երիտասարդ գործընկերները, գիտեմ այդ պատմությունները։ Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Սա մի ուրիշ մեղադրանք, որ սարքել եք մատի փաթաթան, ու էլի այդ նույն գծի մեջ մեղադրում եք Հայաստանի պատերազմ հրահրելու մեջ։ Լսեք, իմանալով, պատմության մեջ չի եղել մի դեպք, որ պատերազմ սկսի մեկի խոսքից։ Նմանվան ես չգիտեմ, նույնիսկ որպես պատրվակ, չեմ ասում պատճար, որպես պատրվակ, կամ մեկին սպանել են, կամ մեկին առևանգել են, կամ մի բան պայթացրել են, գիտեք, բանը, տրոյական պատերազմը գիտենք, առաջին համաշխարհին, որպես պատրվակ, բայց որ մեկը մի բան ասի ու տեղից պատերազմ սկսվի, ես նման բան պատմությունից չգիտեմ, եթե գիտեք երկրորդ օրինակը, խնդրում եմ ասեք, ու դառնալով Արցախը Հայաստանը եւ վերջ խոսքին, ես ուզում եմ հիշեցնել, որ առաջին անգամ Արցախը Հայաստանը եւ վերջ ասել է Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհուրդը 1989 թվականի դեկտեմբերի 2-ին Արցախի ազգային խորհրդի հետ միասնական որոշման մեջ։ Հիմա կարող ենք ասել, վայ այդ որոշումը որ չընդունեիք, պատերազմ չէ սկսվի, ինչի՞ սա դրեցիք պատերազմ։ Սա արդեն ձեզ չեմ ասում, էլի դուք այն վաղ չէիք ընդունել։ Չենք կարող ասել, ոչ, որովհետև խնդիրը շատ ավելի խորն էր, քան ինչ-որ բան հայտարարելը, հայտարարություն ընդունելը, շատ ավելի խորը խնդիրներ կային։ Սյունիքի մասին, ուրեմն մեր սյունացի պատգամավորները, էլի գալիս դա Սյունիքի հարցն են շարարկում, լսեք, այս երկու խմբակցությունների ղեկավարները, որ գնացել են, բանակցել են, հենա պան Աբրամյանն էլ հետով, 5 շրջանները, արդյունքում նաև 7 շրջանները հանձնելու մասին, այդ 5 շրջանները որտեղ են եղել, պան Աբրամյան, այդ որ հիմա ասում եք կովսական է, շեշտված կովսական եք ասում, որ ցույց տաք, որ դուք Զանգելան չեք ասում, էլի, որ հանկարծ մեկը չմտածի, որ դուք բավականաչափ հայրենասեր չեք, որ շեշտված սանասար եք ասում, Ռուբատլի փոխարեն, այդ 5 շրջանը, այդ կովսականն ու սանասարն ու ջերականն ու ակնանն ու քարվաճառն ու չէ, քաղաքաճառը 6-րդն է արդեն։ Էտա, այդ որտեղ այդ 5 շրջանի սահմանը վերջանում։ Միտեղ կա այդ սահմանը։ Պարոն Խաչատրյան ասում է վարչի տարածքային օրենքով մի հաշվեք։ Լավ, չենք հաշվում, բայց ինչով հաշվենք։ Որտեղ է ձեր ասած կովսականի եւ Սյունիքի սահմանը։ Միտեղ կա, չէ՞, այդ սահմանը։ Միտեղ նա վերջանում է, նա սկսում է։ Էկ ի՞նչն ենք մենք պատրաստվում զիջել։ Որ տենց էլ եկավ ու հասավ այդ չզիջելը բերեց սրան։ Ինչն ենք մենք պատրաստվում զիջել
կարգավիճակի դիմաց, որ Ադրբեջանը չէ տալիս, թե կարգավիճակի դիմաց հայրենիքի մի կտոզ իջել կարելի է, կարելի է, եթե կարելի է, դեռ արդեն չեղավ հայրենիք, եթե քո հայրենիքի մի մասը դիջում ես, քո հայրենիքի մյուս մասի կարգավիճակի դիմաց, իսկ եթե դա անվտանգության գոտի է, ուրեմն անվանեք անվտանգության գոտի, ոնց որ Սերժ Սարգսյանն էր անվանում ապրիլյան պատերազմից հետո, հիշում եք, ինքը չէ ասում ենք մեր հայրենիքից կորցրել են 700 թե քանի, ասում են անվտանգության գոտուց, հիմա հենց մենք ենք իշխանություն, դուք ընդդիմություն, դա դարձավ հայրենիքի կտոր, Բաղդամը, այդ նույն 75-ի մեջ է քաշվում, նույն կովսակը, վայ կները կաղդամ ասեցի, վայ հազար ներողություն, ակնան, ակնան, հազար ներողություն, բա ակնան, բա կովսականը, բա ջերականը, բա սանասարը, մեր հայրենիքն են, թե չէ, եթե մեր հայրենիքն են, ուրեմն պատրաստվել եք, զիջել, այս մասը կարևոր է, ավարտեմ էլ, մեր հայրենիքի մի մասը մյուսի կարգավիճակի դիմաց, իսկ եթե չեք պատրաստվել զիջել, ժամանակին ձգել, գիտեք ինչ է նշանակում, այդ նշանակումը խաբել եք Մինսկի խմբի համանախագահողներին, այդ նշանակումը գնացել այնտեղ խոստումներ եք տվել, որոնք չէիք պատրաստվում անել, բայց զուգահեռ այստեղ էլ համապատասխան ուժ չեք կուտակել այդ խոստումները չկատարելու գինը ռազմական ուժով վճարելու համար։ Պարոն Եղան, ես պատրաստ եմ ևս 20 րոպե լսել, բայց ժամանակը սպառվել է։ Ներողություն։ Մենակիցն եմ, տնտեսագետ չեմ մասնագիտությամբ, տնտեսագիտական ելույթ չեմ ունենա, որովհետև տնտեսագիտական ելույթներից հետո դժվար պատկերացնի մեր հայրենակիցը, թե ինչի մասին է խոսքը։ Խոսքը պարժորդական ձևով ասած վարկ վերցնելու մասին է։ Մարդիկ հիպոթեկով են վարկ վերցնում, մեքենայի վարկ են վերցնում, կա սպառողական վարկ հասկացությունը, որ փողը վերցնում են, դա տուն չի դառնում, դա կահույք չի դառնում, այլ ծախսվում է։ Այս ազգային ժողովի ամբիոնից տարիներ շարունակ, Տիկին Նազարյանը նստած է, երկար տարիների պատգամավոր է, նաև ընդդիմադիր խմբակցության անդամ է, պարտ բառն է լսվել, ես ինչ անում ես իշխանությունը, 2016 թվական, դեկտեմբերի 22-ից այս ազգային ժողովի ամբիոնից հիմա նոր պարտք վերցնելու նախագծի տակ ստորագրած կառավարության ղեկավարի պաշտոնը զբաղեցնող անձը հայտարարում է, որ տեսել ենք նոր տարին մարտիկ պարտքով փակել, պարտքով նշեն, բայց որ մի ամբողջ Հայաստանի Հանրապետություն, պետություն 2017-ի նոր տարին պարտքով է փակում, այդ չենք տեսել, այդպես էլ ամեն տարի փակում են, հայրենակի ծիրելի, պարտքը, եթե չի դառնում, օրինակ պարտք եղել է Արթուր Խաչատրյանը, եղել է փոխնախարար 2016-ին, կարծեմ 88 միլիոն ասիական զարգացման բանկից պարտք են վերցրել, 46 սեյսմակայուն դպրոց կառուցել մինչև 2020 թվական, 2022 թվական ենք, այդ 46 դպրոցից կառուցվել է 7 ընդամենը, այս տարի